Իմաստության ատամներն ավելի շատ գլխացավանքի, քան հաճույքի պատճառ կարող են դառնալ։ Շրջանառվող կարծիք կա անգամ, որ հնարավոր խնդիրներից խուսափելու համար անհրաժեշտ է իմաստության ատամներից հնարավորինս շուտ ազատվել։ Սակայն կա նաև հակառակ կարծիքը։ Ի վերջո, որն է առավել խելամիտը՝ պահպանել թե հեռացնել իմաստության ատամները։ Իմաստության ատամներ տերմինը կապված է մարդու մոտ հասուն տարիքում դրանց ի հայտ գալու հետ։ Իմաստության ատամները դուրս են գալիս 17-ից 25 տարեկան հասակում։ Աճելու ընթացքում դրանք հաճախ սաստիկ ցավում են։ Երբեմն էլ դուրս են գալիս արդեն փչացած։ Շատերի մոտ իմաստության ատամները փխրուն են, եւ զննման ընթացքում մասնագետները կարող են անգամ չնկատել սկսված քայքայումը։ Ուշ դուրս եկած իմաստության ատամները սեղմում են ամբողջ ատամնաշարն ու խախտում առաջացնում։ Եթե իմաստության ատամը միջև 18 եւ 18-ից միջև կարելի է ցենց անվանել 30 տարեկան հասակը, արդեն ցկտել է ու առանց բարդությունների գտնում է ատամնաշարում, չի առաջացնում հավելյալ բարդություններ, չի խոչընդոտում հիգենային, այսինքն լիակատար ծառայում է որպես մյուս ատամները, թող ինքը կարելի է իրեն պահել։ Նենց է լինում, որ դեպի փափուկ հյուսվածքներն է թեքված, դեպի ծնոտն է, դեպի քիմքն է, որ հնարավոր չի հասնել, տեխնիկապես հնարավոր չի այդ ատամին հասնել։ Իմաստության ատամն ամբողջությամբ չի զարգանում։ Դրա կառուցվածքային թերությունների պատճառով 8-րդ իմաստության եւ 7-րդ ատամների միջև բաց տարածություն է առաջանում, որոնք խոզանակով մաքրելը դժվար է։ Այդպիսով այն հանգեցնում է մանրեների զարգացման, ենթադրաբար պարարտ հող ստեղծելով զանազան ինֆեկցիաների եւ կարիեսի համար։ Բարդությունների հիմնական պատճառն այն է, որ այդ ատամների արմատների խողովակները ծուռ են, ինչը դժվարեցնում է որակյալ ատամնալից քանել։ Ձեր պրակտիկայում ինչպիսի բարդություններ են հանդիպում։ 8-րդ ատամի բարդություններից հիմնական, գիտեք, ինչա, տրիզմ հեռացումից հետո մկանը կծկվում է, վերանը չի բացվում։ Մարդիկ են, որ ասում են, ջուրը բամբակով ախում։ Ձողկներով դժվարությամբ դա է բարդություններից համար առաջինը։ Ու դա կարտարիք չի ճանաչում։ Չէ, բոլորովին։ Ինչպես եք շտկում։ Ինչպես կարելի է վերականգնել կամ ազատվել նման խնդրից։ Ուրեմն անտիբիոտիկներն է ընդունում առաջերթին, եւ երկրորդը զարմանալի բան է, սովորական մեր լվացքի այդ շպիլկաները, որ կան, մարզանքի ձև այն, այնտեղ մենք զսպանակ կա մի փոքր, որը դրս խփում է դուրս։ Այդ շպիլկան մարդ ծամում է, անընդհատ այս մկանը ծուման դուրս։ Կամ էլ ես հեռացումից հետո խորհուրդ եմ տալիս կոշտ ծամոններ օգտագործեն, որ մկանը աշխատի։ Շատ հաճախ 8-րդ ատամների ծկման շրջանում առաջ են գալիս հարախաբորբոքային օջախներ, որոնք անհարմարություններ են տեղով պատճառում պացիենտներին։ Այդ դեպքում նույնպես ծուցված է հեռացնել 8-րդ ատամը։ Նաև չկա ռիսկ, որ մեկ ոսկոր, մեկ փոքրիկ արմատ մնա լնդի մեջ։ Այո, եթե մնում է ապեքսը, ծայրը արմատի ծնոտի մեջ, արդեն ստիպված ենք լինում մեծ բացված կանել։ Իմաստության ատամի հիվանդ լինելու մասին դժվար չէ կռահելը։ Հիվանդության ահազանգը ծնոտի ամբողջ երկայնքով սկսվող սաստիկ ցավն է, որը հարվածում է ականջին, առաջացնելով այդ ուցվածություն։ Բորբոքումը կարող է ընթանալ նաև քրոնիկ ճանապարով։ Այսինքն, ատամը կարող է առանց ցավի քայքայվել մինչև հիմքը։ Այդ դեպքում սրացումները կարող են առաջանալ մրսածության, ցածր դիմադրողականության կամ եղանակի փոփոխության դեպքում։ Այստեղ դատավճիրը մեկն է՝ անհապաղ անհրաժեշտ է հեռացնել։ Շատ հաճախ լինում է, որ պացիենտը գրում է բրեկետ ապարատ, տվյալ դեպքում հենց մասնագետը, օրթոդոնտը խորհուրդ է տալիս, որ հեռացվի իմաստության ատամը, այսինքն ինքը լարվածություն չստեղծի ստորին ծնոտի կամ վերին ծնոտի վրա, առանց չբերի ծնոտոսկրի եւ ատամնաշարերի դեֆորմացիա։ Իմաստության ատամները համարվում են էվոլյուցիայի արդյունք եւ իրենց ի հայտ գալու ժամանակահատվածի պատճառով ստացել են այդ անվանումը։ Մարդիկ հազարավոր տարիներ է այլ կերպ են սնվում եւ խոհարարական մշակումը սնունն ավելի փափուկ է դարձրել։ Այդ պատճառով էլ իմաստության ատամները վաղուց կորցրել են իրենց նախնական նշանակությունը։ 40 տարեկանի ծնոտը ոնց որ ասած այդքան լայնացնել, նեղացնելու ունակություն չունի, դրա համար 8-րդ ատամների հեռացման դեպքում ոչ մի գծվածք չի խախտվում։
Իմաստության ատամների հետ կապված բարդություններն ավելի հաճախ հանդիպում են 21-ից 25 տարեկան տղամարդկանց մոտ։ Մասնագետների հորդորով այդ ատամների ծկտման ժամանակ առաջացող բորբոքային պրոցեսների դեպքում լնդակրպանիկը պետք է լվանալ հակաբորբոքային լուծույթներով։ Առաջի օրը երբևիցե չի խորհրդտրվում ողողումներ անել, որովհետև դա կարող է արյունահոսության պատճառ դառնալ։ Այդ մակարդուկը պետք է առաջանա, թողնենք մի սուտ կա, մակարդուկը առաջանա, ինքը իրանով արդեն, որ այդ արյունը դուրս է գալիս, հետը միասին դուրս է մղվում, ինչ որ փշուրներ, ոսկրի, բորբոքային այդ էքսուդատը, ու ինքն իրանով այդ մակարդուկը փակում է այդ անցքը, որը ունեցանք վիրահատությունից հետո։ Դրա համար 24 ժամ խորուրդ չի տրվում ողողում անել, 24 ժամ հետո արդեն սովորական մարգանցով, կայի հեղուկով, ֆուրացիլին… Հակացություն չկա։ Չէ, ոչ մի հակացություն չկա։ Տեսակետ կա, որ մեր նախնիների օգտագործած կոշտ սնունդը ավելի ամրացրել նրանց ծնոտը և նրանք ավելի շատ ատամներ են ունեցել։ Պարզվում է, ժամանակակից մարդու ծնոտը վերջին 2000-ամյակի ընթացքում 4 մմ-ով կարճացել է և 8-րդ ատամների համար այլևս տեղ չի մնացել, ինչն էլ հանգեցրել է իմաստության ատամների բարդությունների։ Հնարավոր է ընդհանուր և տեղային բարդություններ, ազգայացման շրջանում հանդիպող բարդություններ։ Իմաստության ատամների բուժումը մյուս ատամներից ավելի աշխատատար է։ Եթե խողովակներն անացանելի են, ապա կարելի է ատամնալից քանել։ Բայց եթե հիվանդը չի կարողանում բերանը լայն բացել, հետևաբար բժիշկը չի կարող նյարդերը հանել և լից քանել։ Ցանկացած ատամ, նույնիսկ վերին ծնոտի աջ ու ձախ ատամները իր հատուկ ունեն ակցանները։ Ձախ կողմի ատամը հնարավոր չի աջ կողմի ատամը, մանավանդ 6-7 ատամները այդ նույն ակցանով հեռացվի։ Դա կախված է ֆիզիոլոգիական ատամի կառուցվածքից, դիրքից։ Էլևատորով աշխատելիս շատ պետք է զգուշ լինել, որ չհրել 8-րդ ատամը, քանի որ հետո մեզ մոտ արդեն այդ փափուկ հյուսվածքներն են, այստեղ մենք եռանկյունի տարածություն ունենք, որը կոչվում է ռետրոմոլար փոսիկ։ Այ վտանգներից, բարդություններից մեկը հրվում է 8-րդ ատամը փափուկ հյուսվածքների մեջ։ Դու արդեն դա դիմածնոտային վիրահատության պատճառ է դառնում։ Դուրս չեկած իմաստության ատամների հեռացումը բնական երևույթ է։ Դրանք հեռացնում են լորձաթաղանթի վրա փոքրիկ կտրված քանելով։ Իմաստության ատամների հեռացումը երիտասարդ տարիքում ավելի դյուրին է, քան հասուն տարիքում։ Հղիության ընթացքում դրանք հեռացնում են միայն ծայրահեղ դեպքերում, իսկ որոշ ուռուցքների ժամանակ ավելի լավ է խուսափել ամեն տեսակի միջամտությունից։ Ռենտգեն կոնտրոլի պետք չի մոտենալ ցանկացած հեռացման ատամի, ցանկացած։ Իմաստության ատամն անկասկած անդրաժեշտ է, եթե այն ատամնաշարում ճիշտ դիրք է զբաղեցնում, ունի հակադիր ատամ և մասնակցում է ծամելուն։ Այնպես որ առողջ լինելու համար նախ եւ առաջ պետք է խորհրդակցել մասնագետի հետ և հիշել, որ առողջությունից կարևոր միայն առողջությունն է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։